Այն բանից հետո, երբ ինձ վրա վերցրեցի Արցախի ապտերազմում մեր անհաջողությունների պատասխանատվությունը, մի հետաքրքիր process է սկսվել Հայաստանում, որ կներեք, հազար անգամ չի ալարում, շտապում է verչին 25-30 տարվա իր եւ մեր բոլոր սխալների պատասխանատվությունը հրել դեպի ինձ, դեպի ղորцоղ Կարավարոնց։ Բանը հասել է այնտեղ, որ այն մարտով Լեռնային Ղարաբաղը դուրս է թողել բանակցային գործընթացից եւ բանակցությունները տեղափոխել Հայաստան-Ադրբեջան հարթություն, մեզ մեղադրում են նրանում, որ Ղարաբաղի հարցը տարածքային վեճի կոնտեքստে է ստացել մեր վարած քաղաքական պատճառով։ Հարցը տարածքային վեճի կոնտեքստে ստացել է այն ժամանակ, երբ հայաստանը սկսեց բանակցել Ղարաբաղի փոխարեն։ Եվ այդ փաստը ուշադրություն դարձրեք։ Տեղի է ունեցել ավելի քան 20 տարի առաջ։ Մեզ մեղադրում են նրանում, որ միջազգային համայնությունը Ադրբեջանի այս տարվա ագրեսիան ընդդեմ Ղարաբաղի ընկալել է որպես ցեփական տարածքային ամբողջականության վերագնում։ Ու այս մեղադրանքը հնչեցնում է մի մարդը ում կառավարման օրոք, երբ միջազգային հանրությունը Հայաստանին մեղադրում էր հաստատթղտավորված Ադրբեջանի տարածքները օկուպացնելու մեջ, ինքը հայ հանրությունը բացատրում էր, որ դրանում ոչ մի վտանգավոր բան չկա, որովհետև երբ մտնում ես Օթանավի զուխարան, կներեք հազար անգամ, եւ փակուն դուրը գրվում է occupied, այնպես որ օկուպացված բառի մեջ ոչ մի սարսափազդու բան չկա ես կռահում եմ որ հիմա շատերը զարմացած նայում են թե ես ես ինչի մասին եմ խոսում իսկ ես խոսում եմ բաների մասին որոնք 2000-ականներին հայտն էին հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու որովհետև ամենաբարձր մակարդակով տրված բացատրություններ էին հայաստանի դիվանագիտական անհաջողությունների մասին կամ ասելու որ դրանք այդքան էլ անհաջողություն չեն բայց ժամանակը երևի ջնջում է հիշողությունը ու արնովազան մտագնում է ու ով ոմանք որոշել են օգտվել այդ բարիթից նկատի ունեմ միջազգային համընդհանուր ցան այդ վերաբերմունքը 2025 թվականին չի ձևավորվել այլ verչին 25 տարիների ընթացքում որ հայաստանի որ Ղարաբաղի հարցը անկալվում է a անկալվեց որպես տարածքային վեճ եւ դա դարձավ մեր ամենամեծ խնդրը եւ որ Հայաստանը կամած կամած միջազգային հանրության կողմից սկսեց անկալվել որպես օկուպant դա ավերջին 2 տարիների ընթացքում տեղի չունեցել verջին 2 տարիների ընթացքում փորձ աղել դուրս գալ Ալքախարդ այդ, այդ կախարդական շրջանից մեզ մեղադրում են, թե Հայաստանի դիվանագիտական ցախողումներ պատերազմը։ Ոչ ոք հարց չի տալիս, թե Ղարաբաղի հարցից, Ղարաբաղի հարցում Հայաստանը այդ երբ եւ ինչպիսի դիվանագիտական հաջողություն է ունեցել ինստիտուցիոնալ բանակցությունների megenarkից իվեր։ Դիվանագիտական հաջողությունը 1995 թվականի ԵԱՀԿ Լիսաբոնյան գագաթաժողովն էր, որտեղ Արցախյան պատերազմում մեր տարած հաղթանակից անմիջապես հետո միջազգային համայնությունը ըստեյության իծույց դրեց իր մտոչումը, որ Ղարաբաղը ադրբեջանի կազմում ինքնավարություն պետք է լինի եւ սա է հարցի լուծման բանաձևը 1995 թվականին հիվանագիտական հաջողությունը 1998 թվականին բանակցությունների սեղանին դրված ընդհանուր պետություն փաթեթներ, որտեղ հստակ ֆիքսվում էր 7 տարածքներ ադրբեջանին հանձնելու պահանջը, եւ այդ պահանջը դրվում էր հայաստանի առաջ։ եւ այն որ ադրբեջանն ու Ղարաբաղը նույն պետության կազմում պետք է լինեն։ Դիվանագիտական հաջողությունը 1999 թվականի Եհակը Ստամբուլյան հర్చակագիրն էր, որտեղ ֆիքսվում էր, որ կոնֆլիկտները պետք է լուծվեն տարածքային ամբողջականության սկզբունքով։ Դիվանագիտական հաջողությունը Մադրիդյան սկզբունքներն էին, որոնք ի դեպ թմբկահարվում էին որպես դիվանագիտական հաջողություն, բայց ողրզվեց հայտարարակ մի բան։ Ղարաբաղը ադրբեջանի գազմից դուրս կարող է լինել միայն այն, այն պարագայում, եթե ադրբեջանը համաձայնվի։ Միայն, եթե ադրբեջանը համաձայնվի։ Դիվանագիտական հաջողությունը 2011 թվականի Կազանյան բանակցություններն էին, երբ ադրբեջանը բանակցությունների դուրս շրղկացրեց, իսկ Հայաստանի ղեկավարը էստեղ ընդեղ հարցազրույց էր տալիս ու ասում, Թե մենք պատրաստ ենք Ադրբեջանի 7 տարածքները վերադարձնել, բայց Ադրբեջանը ավելին է ուզում։ Դիվանագիտական հաջողությունը վերջին 25 տարվա մեջ ամենատարբեր միջազգային ատլանտերում ընդունված բազմաթիվ փաստաթղթերն էին, որտեղ հստակ ֆիքսվում էր Ադրբեջանի տարածքների օկուպացված լինելը եւ որ հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում հիվանդագիտական հաջողությունն այն է, որ 2013 թվականից Ադրբեջանը սկսեց ռազմական էսկալացիայի փուլը, ու ըստ էության ոչ ոք չի դատապարտում նրան դրա համար։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով, որովհետև երբ մտնում ես կներեք այս զավեշտի համար, բայց չեմ կարող չասել, որովհետև երբ մտնում ես օթանավի զուխարան եւ փակուն դուրը գրվում է օկուպայթ Չտերի չեք հավատա իրոք, բայց այս 2000-ականների Հայաստանի բանակցողի հրապարակային արտահայտությունից գրեթե բառացի մեջբերում է։ Այս մակարդակով դիվանագիտություն վարածները եկել են մեզ այսօր ասում են, որ մենք դիվանագիտությունը ցախողել ենք։ Դիվանագիտական հաջողությունը 2016 թվականի ռուսական առաջարկներն էին։ Երբ ըստ էությամբ օրակարից ընդհանրապես հանվեց Արցախի ղարքավիճակի հարցը։ Բայց լավ, մենք vast հարաբերություններ ենք կառուցել Ռուսաստանի հետ, ինչպես պնդում ենք, դուք լավ։ Եթե այդքան լավ հարաբերություններ եք կառուցել, այդ ինչպես ստացվեց, որ մեր ռազմավարական դաշնակցի ներկայացված առաջարկով Արցախի ղարքավիճակի հարցը ըստ էության դուրս բերվեց օրակարից։ Դուք գլավ դիվանագետ եք, այդ ինչպես եղավ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի կապակցությամբ Ադրբեջանը չպատաժվեց։ Որովհետև դուք գնացիք եւ խելոք համաձայնվեցիք նրան, ինչ առաջարկում էր, այսինքն, այսինքն, ընդունեցիք պատերազմ վարելու Ադրբեջանի իրավունքը լեգիտիմացրիք այդ իրավունքը։ Մենք ոչ թե դիվանագիտությունն ենք ցախողել, այլ վերջին 20-25 տարվա դիվանագիտական ցախողումների բերի տակից դուրս գալու փորձեն ենք ցախողել։ Մենք Ձեր ցախողումների հետևանքներից խուսափելու գործում ենք ցախողվել։ Սա է ճշմարտությունը։ Մենք մեღադրում ենք, որ մենք պատերազմից չկարողացանք խուսափել հուսափող եք 2016 թվականին հուսափեիք պատերազմից։ Չկարողացաք հուսափել, կարողացաք պատերազմը կանգնեցնել, տարածքները վերադարձնելու բանավոր խոստման հիման վրա։ Իսկ ինչու՞ մեզ նույնը չաճողվեց։ Որովհետև մեզ ասվում էր, քանի որ նախկինում Հայաստան արդեն մի քանի անգամ բանավոր խոստացել է պայմանավորվել է վերադարձնել տարածքներ ու չի վերադարձրել հիմա միայն գրավոր կարող է լինել խոսակցությունը եւ կոնկրետ ժամկետների նշումով ապատերազմը հնարավոր է կանգնեցնել միայն նոյեմբերի 9-ի փաստաթղթի նման մի փաստաթուղթ ստորագրելով նկատիունեմ նամակ մի փաստաթուղթ ստորագրելով ապատերազմից առաջ կամ megenarkin ևի դեպ Պատերազմի հենց առաջին օրը ազգային ժողովի ամբիոնից ասել է որ հենց հիմա կարող եմ կանգնեցնել պատերազմը ու ասել եմ ինչ գնով Բայց ժամանակ ինչու հայտարարություններ չեք անում թե համաձայն եք սկզբունքին թե պետք է կանգնեցնել պատերազմը